Իմ վիդեոների տակ հաճախ մարդիկ գրում են. «Ոչ մի բան էս աշխարհում կարևոր չի, միայն մարդ փող ունենա և հարուստ լինի»։ Ես էլ ձեզ կարող եմ հակազդել, ասելով, որ հիվանդ մարդու համար ոչ մի բան կարևոր չի, միայն առողջ լինի։ Կամ այն մարդը, որ ընտանիք ա ուզում ունենալ, ոչ մի բան իր համար ավելի կարևոր չի, քան անձնական երջանկությունը։ Եվ ես այդպիսի մարդկանց մի նախադասություն եմ ասում, այ Տիտանիկի վրա, օրինակ, գերակշռող մեծամասնությունը մարդկանց և առողջ էին, և հարուստ էին, չէ՞, մեծ մեծամասնությունը, և ուրեմն առողջ էին, ասեցի, և ունեին անձնական երջանկություն, բայց դա նրանց չփրկեց։ Բա ի՞նչ ա պետք մարդուն, որպեսզի այս ամենը միշտ ինքը ունենա։ Մի բան՝ հաջողություն։ Բա ո՞նց անենք, որ բոլորն էլ հաջող լինեն։ Ես ձեզ մի գաղտնիք կասեմ, բայց ոչ ոքի չասեք։ Չնայած կատակ եմ անում, բոլորին էլ ասեք։ Ուրեմն, հաջողությունը սիրում ա երեք բան։ Առաջինը՝ լավատեսություն, այսինքն, որ մարդը երբեք չի հուսահատվում, նպատակ ա դրել, պետք ա առանց հուսահատվելու, առանց կասկածի, առանց վախի գնա դեպի այդ նպատակը, իհարկե չվնասելով ուրիշներին։ Երկրորդը, կամեցողություն ա սիրում հաջողությունը, կամենաս դիմացինիդ այն, ինչը որ դու ուզում ես ինքդ քեզ։ Եվ երրորդը՝ շնորհակալություն, երախտապարտ լինես այն ամեն ինչի համար, ինչը որ ունես։ Կասեք՝ բարդ ա, կստացվի, դու ամեն բան կարող ես, այնպես որ ինչից սկսենք, մի պարզ գործողությունից։ Այսուհետ որ ձեզ հարցնում են՝ ինչպես ես, մի ասեք՝ ոչինչ կամ դե սենց էլ մնա լավ կլինի, միշտ ասեք՝ փառք Աստծո, լավ եմ և ուզում եմ, որպեսզի դու էլ լավ լինես։ Եվ կտեսնեք, որ հաջողությունը կամաց-կամաց կթակի ձեր դուռը։ Ես վստահ եմ, որ դու կարող ես։